Բարեկամներ, ողջույններս։ Ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ։ Դուք երևի արդեն հասցրել եք ծանոթանալ եւ տեսնել մեր այս հաղորդման այս նախագծի էությունը, բովանդակությունը, որտեղ ես փորձում եմ բարձրաձայնել այն կարևոր խնդիրները, որոնք հաճախ մնում են միգուցե անտեսված, ոչ թե որովհետեւ մենք չգիտենք այդ խնդիրների մասին, բայց որովհետեւ կարծեք այնքան է շատացել տեղեկատվական աղմուկը, տեղեկատվական քաոսը, նույնիսկ ես կասեի, քաղաքական քաոսը, անորոշությունները, որ կարևոր հարցերը, որոնք մնայուն են, որոնք մեզ պիտի որ շատ հուզեն եւ հետաքրքրեն եւ մենք քննարկենք այդ հարցերը, ես չեմ ասում, որ ընդհանրապես չեն խոսում այդ հարցերի մասին, բայց այստեղ մի փոքրիկ մենք կղզյակ ենք ստեղծել, այսպես ասած, օազիս ինտելեկտուալ, որտեղ կարողանում ենք փորձում ենք քննարկել կարևոր հարցեր, կարևոր մարդկանց հետ միասին։ Եվ այսօր էլ, ինչպես միշտ, բացառություն չի լինելու, մենք ունենք հրաշալի հյուր, հրաշալի նախևառաջ ինձ համար, որովհետև ըստ էության ես այսօր հյուրընկալել եմ մի մարդու մասին այս հաղորդման շրջանակում շատերը խոսել են, եւ մենք վերջապես պատիվ ունենք, առիթ ունենք եւ մեծագույն հաճույքով ուզում եմ ձեզ ներկայացնել խմբավար երգիչ, թարգմանիչ Մկրտիչ Մկրտչյանին։ Մկրտիչ ջան, ողջույններս։ Ողջույն։ Ես ուզում եմ նախևառաջ օգտվելով այս հնարավորությունից քեզ շնորհակալություն հայտնել այն ամեն ինչի համար, որ դու ինձ համար ես արել, որովհետև եթե դու չլինեիր, ես երաժշտության մեջ որևէ, այնպես չի որ ես հիմա երաժշտության մեջ լուրջ ինչ-որ դերակատարություն ունեմ, բայց քո շնորհիվ է, որ ես կարողացել եմ մուտք գործել այդ աշխարհ, նախ հոգևոր աշխարհը երաժշտության, հայկական զգացողությունը, հայ կոմիտասը հասկանալը եւ զգալը։ Դու իմ ուսուցիչն ես ըստ էության։ Եվ ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել։ Ես եմ շնորհակալ Գեորգ ջան հրավերի համար եւ այս բարձր խոսքերի համար։ Սրանք միայն խոսքեր չեն, Մկրտիչ ջան, որովհետեւ նրանք ովքեր քեզ ճանաչում են, գիտեն եւ քո ներդրումը, եւ քո նվիրումը, եւ քո աշխատասիրությունը, եւ այն կարեւոր գործը, որ դու արել ես երաժշտության եւ ոչ միայն երաժշտության ոլորտում պահելու նախևառաջ հայկականությունը, հայկական մեր ունեցած ժառանգությունը վերհանելու եւ ամենակարևորը կարծում եմ դրանց մեջ նաեւ որ դու միշտ պրոֆեսիոնալ ես մնացել եւ լեզվի առումով եւ երաժշտության, այսինքն երբեք չես տրվել այդ տրենդներին, երբեք չես անտեսել նյուանսները, կոմիտասի հարցում օրինակ, երբեք չես տրվել այդպես ասած մոդայիկ ինչ որ ձևախեղումներին, որ հաճախ մենք տեսել ենք երաժշտության ոլորտում տարբեր կատարողների կողմից, առանց նսեմացնելու որևէ մեկին։ Դա համար ես մի փոքր ուզում եմ, որ մարդիկ քեզ ճանաչեն, նաև նրանք ովքեր չգիտեն, որովհետև դժվար է ներկայացնել այն մարդկանց, ով մասին շատ գիտեն, բայց ես պիտի ասեմ, որ Մկրտիչ Մկրտչյանը եւ որպես մեներքիչ, որպես երաժիշտ կայացած մարդ է եւ ըստիս մեծագույն կարևորագույն դերերից մեկը, որ Մկրտիչը ունեցել է մեր երաժշտության մեջ, Նարեկ Արական երգչախմբի հիմնումն է։ Նարեկը 86-ին է, չէ՞, կազմակերպվել Նարեկ Արական երգչախումբ, որովհետև ինչու Արական։ Դե եթե հիշում ես, հավանաբար դու մի փոքր ավելի ուշ միացար երգչախմբին 86 թվից հետո, չէ՞։ Այո, ուրեմն խումբը հիմնվեց Խորվիրապի եկեղեցու պատարակներին երգող խմբի հիման վրա, այսինքն 12 հոգի էին այնտեղ, միայն պատարակներն էինք երգում կիրակի օրերը, հետո տղաները ինձ շատ խնդրեցին, թե ուզում ենք ելույթներ, ուզում ենք բեմ, ուզում ենք ուրիշ ծրագիր եւ այլն, այդպես մեկը մյուսին ձեն տալով իրենց ընկերներին բերեցին եւ 12 հոգյանոց խումբը աճեց մինչեւ 30 նույնիսկ 40 հոգու, որոնք պրոֆեսիոնալ երգիչներ չեն։ Այո, մեր խմբից իհարկե ոմանք ընդունվեցին կոնսերվատորիա, դարձան պրոֆեսիոնալ երգիչներ, ինչպես Սուրենը Զուրաբյանը, ինչպես Վահանը Ացյոնի, ինչպես Վարուժանը արդեն պրոֆեսիոնալ որ եկավ, Խաչիկը մեր բարիտոն, մի խոսքով, այսպես, հետո կամաց իհարկե սերնդափոխություն եղավ, ավելի պրոֆեսիոնալ ուժերով համալրվեց։ Ինչը քեզ տարավ դեպի հայ հոգևոր երաժշտությունը, դա ուղղակի ինչ որ կանչ էր, թե
պարզապես գեղեցիկ երաժշտություն է որպես երաժշտություն, թեև ես մի դիտարկում էլ անեմ, կան մարդիկ, ես անուններ չեմ տալու, բայց որոնք համարում էին գոնե այն ժամանակ, որ հայկական հոգևոր երաժշտությունը կամ գոնե օրինակ պատարագը Կոմիտասի կամ Եկմալյանի ընդհանրապես ձայնավարժությունը։ Դա իրենց կարծիքն է։ Հայ հոգևոր երաժշտությունը մեր հայկական մշակույթի մեջ մեր դասական երաժշտությունն է, որ գալիս է դեռևս Մեսոպ Մաշտոցից։ Ինչպես կարելի է դրանով չզբաղվել, ինչպես կարող է պրոֆեսիոնալ երաժիշտը դրանով չհետաքրքրվել։ Դա ինձ միշտ հետաքրքրել է իհարկե, նույնիսկ այն ժամանակ, երբ ես դեռ երաժիշտ չէի, ես ուղղակի այսպես սիրել եմ, լսել եմ, իհարկե այն ժամանակ շատ քիչ էր կատարվում, հետո երբ արդեն ինքս դարձա երգիչ եւ հետո նաեւ խմբավար եւ արդեն հնարավորություն ունեցա նույնիսկ արխիվներից օգտվելու շատ անտիպ ստեղծագործությունների հետ առնչվելու բան տեսա թե այդ ինչ հարուստ աշխարհ է դե հետո կամաց նաև սկսեցի կատարել, բեմ հանել եւ այնպես ստացվեց, որ իհարկե դու գիտես իմ գործունեությունը միայն դրանով չի սահմանափակվել, բայց դա եղել է իմ երաժշտական գործունեության հիմնաքարը։ Իսկ նաև դու ես ուզում եմ որ նորից շատերը դրա մասին իմանան, դու նշեցիր անտիպ գործեր, այսինքն շատ եւ շատ աշխատանքներ, գործեր երաժշտական կատարել ես դու առաջին անգամ։ Այո, հայկական նաև այդպես եղել է եւ պատարագը Կոմիտասի ամբողջությամբ, այո, եւ մի շարք այլ ստեղծագործություններ, արի մի փոքր խոսենք էլի դա մասին, պատարագը հայկական, այսինքն Կոմիտասյան պատարագը ինչ չէր կատարվել մինչեւ այդ ամբողջությամբ բարական կազմով։ Նախ Կոմիտասի պատարագը հրատարակվել էր Պոլսում, հրատարակել էր Կոմիտասի աշակերտներից մեկը Վարդան Սարգսյանը, որը հայտարարել էր իբր Կոմիտասի ձեռագրերը կորել են, պահպանվել է ընդամենը 20-22 էջ, իսկ մնացածը ինքը վերականգնել է հիշողությամբ, բայց պարզվում է բոլորին էլ այդպես չէր, ուղղակի որոշ փոփոխություններ է արել, այնպես շատ աննշան փոփոխություններ, այդպես հրատարակել էր։ Եվ հետագայում իհարկե հրատարակվեց մեր Գիտությունների ակադեմիայի կողմից ակադեմիական հրատարակություն Ռոբերտ Աթարյանի խմբագրությամբ, որտեղ Ռոբերտ Աթարյանը իհարկե մաքրեց ամեն ինչ ճշգրիտ է այստեղը եւ ինքն է ինձ անձամբ ասել, որ Կոմիտասի բոլոր ձեռագրերն են պահպանվել։ Իհարկե ցակուցը եւ բան եւ այլն, միշտ ասում էր, ես մտածում էի, որ միայն հրեշտակային կարգավորությամբ չկա Կոմիտասի ձեռքով գրած, այն էլ ասում եմ երջանիկ պատահականությամբ ես դա հայտնաբերեցի Վիեննայի Մխիթարյան միաբանությունում, ուրեմն այնտեղ պահպանվում է Կոմիտասին պատկանած Մակար Եկմալյանի պատարագի օրինակը, որտեղ ինքը հրեշտակայինի Մակար Եկմալյանի հրեշտակային կարգավորությամբ հատվածի տողերի արանքում Լիմոնջյան սիստեմով գրել է իր տարբերակը, այսինքն դա էլ լրացվեց։ Հիմա ինչ վերաբերում է նրան, թե մինչև մեր կատարելը կատարվել էր թե ոչ, ասեմ, այն ժամանակ մենք միակը չէինք արական երգչախումբ, կար Կոմիտաս Քեշիշյանի երգչախումբը, Կոմիտաս Քեշիշյանը մեր լավագույն խմբավարներից մեկն է, որ հիմա Ամերիկայում է ապրում, ինքը ղեկավարում էր Գարանե եկեղեցու երգչախումբը, ամբողջությամբ պրոֆեսիոնալ երգիչներից բաղկացած, բայց արական կա։ Արական, այո։ Եվ իրենք հայտարարեցին, որ առաջին անգամ կատարում են Կոմիտասի պատարագը համերգային կատարումով, ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում, ես էլ եմ ներկա եղել, բայց ինչպես գիտես, հրատարակած նոտաների մեջ բացակայում են քահանայի եւ սարկավակի ռեչիտատիվները, ասերգերը, որոշ կտորներ կան ամբողջությամբ, բայց մեծ մասամբ բացակայում են, այսինքն Կոմիտասը տվել է սկիզբը կամ վերջը, ուղղակի տոնայնական այդպես շարունակական
կանոնության համար, բայց հիմնականում բացակայում է։ Եվ ուրեմն Կոմիտաս Քեշիշյանը ինչ էր արել, կատարել էր այն, ինչ որ կա հրատարակած։ Այսինքն չէր կպնում, ստացվում էր, որ առանցին համարներ են, երբեմն ասենք Սարգսակը պիտի ասի օրինատեր, բանի քահանայի բաժինը չկա, պատասխանը չկա, անցնում են եւ ես իրեն ասացի հենց այդ համերգից հետո Կոմիտասին ասացի Քեշիշյան, ասում եմ Կոմիտաս ջան, բայց ես չեղավ ամբողջական կատարում, դե ասում եմ այդպես է հրատարակած, ես ինչ անեմ։ Հիմա ես արդեն ցանկություն ունեի դա անելու, դիմեցի Ռոբերտ Աթայանին, ասացի ոնց անենք էլի ամբողջացնելու համար։ Աթայանը ինձ շատ ճիշտ ուղղություն տվեց, խորհուրդ տվեց, ասեց ուրեմն Կոմիտասը ունի հոդվածներ եւ ուսումնասիրություններ, այդպես հրատարակված հատորյա կար, որտեղ մի հոդվածում ուրեմն Կոմիտասը մանրակրկիտ խոսում է հայկական հոգեվոր երաժշտության ասերգերի զարգացման մասին եւ հստակ մոդելներ է տալիս, թե նախ ասեմ, որ իհարկե ասերգը ինչ է, ասերգը որոշակի երաժշտական ինտոնացիաներով խոսք է, իսկ դա պետք է ամբողջությամբ համապատասխանի խոսքի շեշտադրությանը, բառի շեշտադրությանը եւ ըստ այնմ իմաստից ելնելով Կոմիտասը ուղղակի հստակ ցույց է տալիս, թե ենթադրենք ստորակետի դեպքում ինտոնացիան ուր պետք է գնա, բութի դեպքում ուր պետք է գնա, վերջակետի դեպքում ուր պետք է գնա, ասես դու վերցու սա եւ համոզված եմ, որ կկարողանաս ամբողջացնել։ Եվ ինչն է հետաքրքիր, եթե հիշում ես, այն ժամանակ մեր Հովիկը, որ հիմա նշանավոր Տեր Շահեն է, այո, հա, այն ժամանակ ուրեմն ինքը մատենադարանի գիտաշխատող էր եւ ինձ պետք էր մի քահանայական խորհրդատետր տեքստը ամբողջացնելու համար, պատահականատույց, հա։ Ուրեմն ու քանի որ մատենադարանը ստեղծվել է, հիմնվել է Էջմիածնի մատենադարանի վրա, ուրեմն այնտեղից Էջմիածնից են բերել եւ ձեռագրերը եւ որոշ խորհրդատետեր նույնպես բերել են իրենց արխիվից։ Գիտեի, որ մատենադարանում խորհրդատետեր կան, Հովիկին խնդրեցի, որ իր քարտով մի խորհրդատետեր վերցնի, որպեսզի ես կարողանամ այդ գործը անել։ Ուրեմն ինչն է հետաքրքիր։ 12 խորհրդատետեր կային, հիմա չգիտեմ ինչքան կա, բայց 12 խորհրդատետեր կային։ Հովիկը ուրեմն պատվիրել էր մի հատ, գրադարանավարուին գնացել էր առանցնելու, բերել էր, լրացրել էր Հովիկի անունով, Հովիկը բերեց տվեց ինձ։ Բաց արեցի, ինչ բացվեց, Կոմիտասի ստորագրությունը վրան։ Այսինքն հենց հա ֆանտաստիկ է։ Ֆանտաստիկ է, Մկրտիչ ջան, դու ես իհարկե երևի թե տասնյակ ժամերով կարող եմ քո հետ խոսել եւ այն բոլոր պատմությունները, որոնք դու գիտես եւ տարբեր մարդկանց, հայտնի մարդկանց, ում հետ դու աշխատել ես, ում հետ ստեղծագործել ես, ում հետ եղել են շատ հետաքրքիր պատմություններ, միգուցե 1-2-ը կներես, վերջացնեմ այս խոսքս, իհարկե ես այդ խորհրդատետը ամբողջ 1 տարի իմ ձեռքին էր եւ դրանով ավարտեցի ես այդ գործը, հետո երբ որ Աթայանին ցույց տվեցի, Աթայանը իսկապես շատ բարձր գնահատեց, ասեց դու արել ես այն ինչ որ պետք է։ Եվ այդպես ստացվեց, որ Նարեկ երգչախումբը դարձավ Կոմիտասի պատարագի առաջին ամբողջական կատարողը։ Առաջին ամբողջական եւ քահանայի հատվածները եւ դպիրների եւ սարկավագների բոլոր այդ հարցու պատասխանները, որոնք ըստ էության վերականգնվում են մի փոքր ծիսական արդեն հատվածը։ Եվ դրանից հետո կարծես արական երգչախմբերը դադարեցին, այսինքն չկա արական երգչախումբ։ Չկան, վերացան, շատ ցավալի։ 1-2 փորձ արվեցին տարբեր մարդկանց կողմից, հիմա 1-2-ը կարծես կա։ Կան իհարկե, դա հիմա ամեն մեկը իր ուղղությամբ։ Տպավորություն է, որ հիմա կարծես երևի չկան, հա, այդպիսի այլևս նվիրվածությամբ աշխատող մարդիկ, ինչպես կամ լավ երաժիշտներ, որոնք Կոմիտասը ըստ քեզ, լավ, այսպես ձևակերպեմ, Կոմիտասը հիմա թերագնահատված է, թե ինքը իր ճիշտ բարձունքին է։ Չեմ կարող ասել, որ Կոմիտասը թերագնահատված է,
նույնիսկ չափից ավել են տալիս Կոմիտասի անունը, բայց շատ խնամքով չեն վերաբերվում Կոմիտասի ժառանգությանը, սա է ցավալի։ Ես որ տեսնում եմ երբեմն ինչպես են աղավաղում, ամեն մեկը մտածում է, որ հա ինչ կա, որ այսպես էլ կարելի է կատարել, այնպես էլ կարելի է կատարել, առանց հարազատ մնալու հենց Կոմիտասի բնագրին։ Պետք է հիշեմ Կոմիտասի ուսուցչի խոսքը Ռիխարդ Շմիդտի, որ ասում էր, սա մի տաքարյուն արևելցի է, պատրաստ արյուն թափելու յուրաքանչյուր նոտայի համար։ Եվ մենք ինչ ենք անում այսօր, այսինքն ես չէ իհարկե, մենք ասելով շատերը մեր երաժիշտներից, ով ինչպես ուզում է մշակում է, ով ինչպես ուզում է փոխում է, ինչ ուզում են անում են, սա է ցավալին։ Իհարկե լավ է, որ Կոմիտաս ասում են, դե միևնույն է, Կոմիտաս է հնչում, չէ, միևնույն չէ, Կոմիտասը պետք է հնչի այնպես, ինչպես ինքը գրել է, սա է ցավալին ինձ համար։ Իհարկե կան լավ կատարողներ, կան ճիշտ կատարողներ եւս, չեմ ասում, որ մասսայաբար ամեն ինչ փչացել է, ոչ, բայց ցավոք աղավաղումները շատ են։ Մակարդիչ, դու եւ որպես մենակատար ես հանդես եկել տարբեր բեմերից, այդ թվում եւ այստեղ ֆիլհարմոնիկում, տարբերելի բեմերում եւ դրսում, եւ որպես խմբավար երգչախմբի հետ ես եւ շրջագայել եւ տարբեր ելույթներ ունեցել։ Եվ ինչպես նշեցի, այն գործերը, որոնք ընդհանրապես կատարված չեն եղել, դու ամբողջացրել ես եւ ըստ էության շարքեր ես ստեղծել եւ նաեւ թարգմանել ես շատ հաճախ տարբեր օտարալեզու աշխատանքներ, բայց այստեղ ես ուզում եի գալ քո այցելությունը Շուշի։ Այո։ 92 թիվ։ Այո։ Ինչու որոշեցիր հենց այդ ամենադժվար ժամանակահատվածում մի ամբողջ երգչախմբի տանել Շուշի եւ Շուշի Ղազանչեցոց եկեղեցում կատարել Սուրբ Պատարագը այնտեղի բնակիչների ներկայությամբ, մենք կդնենք այդ կադրերը, եւ ինչ է զգում հիմա, երբ որ Շուշին այլևս օկուպացիայի զավթիչների ձեռքի տակ է։ Շատ ցավոտ հարց է, դժվար է այդ մասին խոսելը իհարկե, բայց ինչ վերաբերում է նրան, որ հարցնում ես ինչպես որոշեցիր, առաջարկեցին, ովքեր առաջարկեցին, ասեմ, Արշակը Մատենադարանից, Վանուչյան, կարծեմ գիտես, եւ Մեհերը նկարիչ, որոնց հետ ես հետագայում մտերմացա, բայց այդ ժամանակ չէի ճանաչում, եկել էին մեր համերգին, Նարեկի համերգին, եւ իրենք որոշել էին, որ պետք է Նարեկ երգչախումբ տանեն Շուշի ազատագրումից հետո այնտեղ ելույթների։ Եկան ինձ առաջարկեցին, ես իհարկե անմիջապես համաձայնվեցի, այդպես է եղել։ Իհարկե դա իմ առաջին այցելությունը չէր Արցախ, մինչ այդ ուրեմն 88 թվից սկսած ես համարյա ամեն տարի գնացել եմ այնտեղ համերգների որպես երգիչ,
բայց դա առաջին այցելությունն էր երգչախմբի հետ եւ առաջին այցելությունն էր, երբ Շուշին արդեն ազատագրված էր։ Շուշին արդեն այո, արդեն այսինքն ազատագրված Շուշիում էր, Ղազանչեցոց եկեղեցին գմբեթը դեռևս բաց, այո, քանդված էր դեռևս։ Եվ հիմա ինչ է զգում։ Մեծ ցավ։ Ինչ պետք է զգամ։ Ողջույն, բա մենք ինչպես եկանք հասանք այս կետին։ 30 տարի է ընդամենը, մի ակնթարթ է դա, ինչպես է մենք այդ ակնթարթը, ասենք հազարամյակ չի անցել, որ ասեմ դե զարգացումներ, պատերազմներ, արհավիրքներ, տարբեր բան, ընդամենը 30 տարի եւ մենք կարծես ընդհանրապես այդ ամբողջը ընդամենը հիշողություն է դարձել միայն։ Դե ինչ ասեմ, մենք պետք է ունենանք հայամետ ղեկավարություն, մեր ձեռքբերումները պահպանող ղեկավարություն։ Այսպես մի նախադասությունով, սա շատ լայն թեմա է, որ հիմա խորանանք, շատ կխոսենք դրա մասին։ Դու անցել ես բոլոր այդ էտապներով, այսինքն եւ Արցախյան շարժումը եւ դրանից հետո հիմա մարդիկ ասում են, որ գիտես ամեն ինչ հիմա լավ է, հիմա խաղաղություն է, մենք խաղաղություն չենք ունեցել դրանից առաջ։ Իհարկե ունեցել ենք։ Եվ սա խաղաղություն չի, սա շատ փխրուն ինչ որ հրադադար է իմ կարծիքով։ Բոլորին էլ խաղաղություն չի։ Իհարկե դժվար է իսկապես այս ամենը տեսնելով եւ ողջավորությունը, որ դու տվել ես շատ-շատերին, իսկ դու շատ-շատերի մեջ ես ներարկել նաեւ այդ սերը հայկական երաժշտության, մեր ժառանգության նկատմամբ, որքան էլ մարդիկ միգուցե իրենք դրա մասին իրենց մասնագիտության բերումով չեն խոսում, ես նկատի ունեմ երգչախմբի անդամներին, բայց պարզերում է, որ իրանք ներծծված են եղել այդ քո տված այդ ինքդ քո զգացողությունը, որ բայց ինչպես է քեզ մոտ ձևավորվել այդ որպես մասնագետ, որպես հայ այդ զգացողությունը Կոմիտասի, զգացողությունը հայկական հոգևոր երաժշտության շատ առանձնահատուկ լինելու, որը իհարկե մաս է համաշխարհային ժառանգության, բայց ինքը յուրահատուկ տեղ ունի, չէ՞։ Գեորգ ջան, բաներ կան, որ բացատրություն էլ չեն պահանջում, դա մարդու արյան մեջ է։ Այսինքն, եթե քո մեջ կա, այդ ձգտումը կա, ինչ որ կերպ պետք է դուրս գա։ Ու միայն նա չի, որ ես ինչ որ ներարկել եմ շատերի մեջ, իրենց մեջ էլ է եղել։ Այդ հետաքրքրություն եթե չլիներ, բոլորովին այդ կապը չէր լինի։ Դու պատկերացու, հիշի են տարիները, որ 30-30-ից ավել տղամարդ շաբաթը 3 անգամ գալիս էին պարբերաբար փորձերի, անվճար։ Հիմա կարող ես այդպիսի բան գտնել, չկա։ Այսինքն դա նվիրում էր այդ ծարավները, հիմա չկա։ Դա իրենց մեջ էլ կար։ Ասում են, որ հիմա չկա։ Հիմա այլևս մարդիկ այդպես ցավոք։ Միգուցե որտեվ արդեն շատ են լսել, միգուցե շատ բաներ են տեսել, թե մենք պակաս հայ ենք դարձել այսօր։ Չգիտեմ, դժվար հարցեր է տալիս։ Դժվար, այս հաղորդումը դժվար հարցերի տեղ է։ Մկրտիչյան, հա, դժվար հարց են, որովհետև ես էլ փորձում եմ, գիտես, դժվար է, երբ որ համ շատ սիրում ես քո ազգը եւ քո ժողովուրդը եւ քո ժառանգությունը, մյուս կողմից էլ բարկանում ես, որ ինչպես են վերաբերվում այդ ժառանգությանը, չեն գնահատում հաճախ, փնթի են վերաբերվում, չգիտես ինչի չեն կարևորում, ուրիշները ավելի շատ են հաճախ կարևորում մեր իսկ ունեցածը, քան մենք ինքներս, դա ինչպես է ստացվում։ Ֆրանսիացիներն ակտենց են, դու երկար ժամանակ Ֆրանսիայում ես բնակվում, Փարիզում, դա էլ երևի քո մեծագույն, այսպես ընտրությունը չէր, դու կուզեիր Հայաստանում ստեղծագործել։ Դե իհարկե։ Դա ես գիտեմ, թե դու ինձ ցավ ունես այդ առումով, բայց իրենք էլ են այդպես վերաբերում իրեն ժառանգությանը։ Հիմա ամբողջ աշխարհում այդ տենդենսը կա։ Հիմա եթե մի քիչ թեքվենք դեպի Ֆրանսիա, նույնիսկ պատկերացու ֆրանսիացիներին ես իրանց երաժշտությունն եմ դասավանդում, զարմանում եմ, որ ես իրենց լավ գիտեմ։ Հա, որ դա էլ կա էլի։ Դեբյուսին ենթադրենք։ Ամեն ինչ, հա։ Հետաքրքիր է։ Դու նաև այնտեղ երգչախմբի ղեկավար ես, չէ՞, եկեղեցում։ Այո, եկեղեցու։ Դե իհարկե այդ մակարդակը չի, այնտեղ էլ սիրողական կազմ է եւ կազմը շատ մեծ չի, բայց ամեն դեպքում նրանք էլ ինչ որ ջանք են գործադրում համայնքը պահելու, մշակույթը պահելու եւ արդեն 20 տարուց ավել է, որ
Փարիզյան շրջանի եկեղեցիներից մեկում ես եմ խմբավարը։ Իհարկե այս ընթացքում եղան նաև ելույթներ, էլի առաջարկեցին ինձ, քանի որ այդտեղ մեր սարկավագները բաները բոլորը երիտասարդ ձայնեղ տղաներ են, բոլորի հետ ես աշխատել եմ եւ ձայնի վրա եւ իհարկե սարկավագի երկաբաժինները սովորեցնելու բանի վրա առիթներ եղան, այսպես փոքր համերգներ կազմակերպեցինք այդ խմբով նաև համերգային ծրագիր պատրաստեցինք տարբեր տեղեր ելույթներ ունեցանք, բայց պարբերաբար չի էլի, դա ուղղակի առիթից առիթ։ Գիտեմ, որ դու օտարներն ես սովորեցնում հայկական երգեր երգել, ֆրանսիացիների մասնավորապես։ Դա էլ է եղել։ Սովորում են, երգում են։ Եվ ինչու մենք իրենցը երգում ենք, իրենք մերը չեն երգի։ Իհարկե բոլորից հայտնին իմ սևամորթ աշակերտն է Իվան Բոնիֆասը, որը համերգ տվեց, չէ՞։ Այո, ամբողջական համերգային ծրագիր ունի հայկական երաժշտության եւ այնտեղ կատակով ասում են հայ լավագույն երգիչ Իվան Բոնիֆաս։ Այ լավագույն զտարյուն հայ։ Դու աշխատել ես Սոհան Դուրյանի, Լորի Ճգնավորյանի, Գևորգ Մուրադյանի, Հովհաննես Միրզոյանի եւ այլոց հետ տարբեր աշխատանքներ ես կատարել բացի հայկական երաժշտությունից, սա Բախ, տարբեր էլի Վերդի եւ այլն կատարումներ, որոնք կան ինչ-որ հետաքրքիր դրվագներ, որ քեզ մնացել է ականջներից աչքերից հեռու, բայց կարելի էր հիշատակել այդ մարդկանց հետ կապված միգուցե ինչ-որ դրվագներ, զավեշտալի կամ ինչ-որ հետաքրքիր բաներ։ Դե զավեշտալի դրվագներ, ինչ ասեմ, կատակը միշտ էլ կա երաժիշտների կյանքում, փորձերի ընթացքում, բան այդպես յուրահատուկ բան չեմ կարող ասել, բայց իհարկե շատ հաճելի է եղել։ Դու Անուշել ես նաև կատարել, դա էլ ասեմ, որ Անուշի, այսինքն Անուշում կատարել ես Սարոյի Մոսի։ Հա։ Ինձ համար իհարկե միշտ էլ հետաքրքիր է եղել աշխատել այդ նշանավոր դիրիժորների հետ, Օհանդուրյանի հետ ես բավական բան եմ երգել, ռեկվիեմներ, մեսաներ։ Իր ստեղծագործությունները իր սեփական նվագակցությամբ մենք միասին ուրեմն համերգների շրջագայության ենք գնացել Ֆրանսիայի հարավ Մարսել կան այդ կողմերը, ինչպես նաև Արցախ, վերջին անգամ Արցախում եղել եմ Օհանդուրյանի հետ, որտեղ ինքն էր նվագակցում, այսպես երիտասարդ երգիչներով էինք, ուրեմն Արմինե Սերանյանն էր, Սուրեն Զուրաբյանն էր ու ես էի։ Վերջին անգամ մեր այցելությունը Արցախ եղել է Օհանդուրյանի հետ։ Դուրյանը իհարկե Դուրյանին բոլորը ճանաչում են որպես շատ խիստ պահանջկոտ դիրիժոր, իհարկե այդպիսին էր, բայց նաև շատ հումորով անձնավորություն էր ու շատ էր բորբոքվում, եթե հանկարծ մի բան իր ուզածով չէր, կարող էր ափերից դուրս գալ, բայց ես մի հատ կատակ էի գցում մեջտեղ, մի անգամից թուլանում էր, ամեն ինչ անցնում էր, սկսում էր ծիծաղել, հետո շատ էր սիրում, որ ես անեկդոտներ էի պատմում։ Դա հայտնի է, բոլորը գիտենք, ամեն անգամ նոր լսում էինք, ասում էր Մկրտիչ ձայնը չեմ լսել, ասում եմ ասա նոր էիք լսում ձայնս, չէ, կատակ կուզեմ։ Մկրտիչ ջան, ես գիտեմ, որ դու նաև շատ դուետներ ունես, մասնավորապես Գոհար Գասպարյանի, Սուրեն Զուրաբյանի այլոց հետ, Գոհար Գասպարյանի հետ ինչպես էր աշխատանքը։ Ուրեմն ինչն է հետաքրքիր, ես Գոհար Գասպարյանին
ճանաչել եմ դեռևս մանկուց առաջին անգամ երբ որ մտել եմ օպերա, առաջին ներկայացում որ նայել եմ 12-13 տարեկանների Լուչիա դի Լամերմուր Գվարգասպանն էր երգում։ Այնպես եմ հիացել ասելու բան չի։ Հետո երբ որ տարիներ հետո իրան ասացի Գոհար Միխայելովնա գիտեք որ դուք եք մեղավոր որ ես երգիչ դարձա, դե ինքը փաղաքշական ձևով նաև այդ ապուշ խոսքներ ասում իր։ Ապուշ։ Այ ինչու եմ մեղավոր ապուշ, ասեցի այսպես, ձեզ լսեցի հիացա, որոշեցի երգիչ դառնալ։ Որովհետև դու եղել ես ֆրանսերենի մասնագետ, չէ՞։ Հա, չէ, դե այդ էլ ուրիշ պատմություն է իհարկե ֆրանսերեն բաժին։ Դե մինչև այդ ուզում էի գնացի ուսումնարան չընդունվեցի, հետո գնացի։ Իհարկե, ասում էին ձայն չունես, տղա ջան, գնա։ Երկար պատմություն է իհարկե։ Ուրեմն Գվարգասպանը շատ մտերիմ եմ եղել։ Ես բոլոր ներկայացումներին գնում էի, կոնսերվատորիայում այնքան մտերիմ էինք իրար, շատերը կարծում էին, որ ես իր աշակերտն եմ, իր դասարանում չէի, բայց շատ մտերիմ էինք այդպես։ Ու գալիս էր իմ համերգներին, հետո երբ որ առիթ եղավ ռադիոյի երաժշտական խմբագրությունից առաջարկեցին Կոմիտասի Ալայլուխս եւ Հաբերբանը ձայնագրել միասին, ինքը շատ սիրով համաձայնվեց, ուրեմն երկու անգամ իմ ղեկավարությամբ համերգ երգեց Նարեկ երգչախմբի հետ, գիտես այդ փաստերը, հա, այսպես։ Դու դասեր վերցրել նաև Գոհար Գալաչյանի եւ Մարիամ Չմշկյանի։ Մարիամ Չմշկյանը իմ առաջին ուսուցչուհին էր, իհարկե ես պատահական չէր, որ ասեցի ինձ ասում էին ձայն չունես, Մարիամ Չմշկյանն էր, որ ասում էր ես այս տղայի մոտ ձայն եմ լսում եւ ինքը հանեց իր մանրակրկիտ աշխատանքով բան, կոնսերվատորիայում եղել եմ Գոհար Գալաչյանի դասարանում իհարկե, բայց չեմ թաքցնում, ես ամեն ինչով պատական եմ Մարիամ Չմշկյանին։ Ինչպես եւ ես։ Այո։ Որտեւ դու ինձ ծանոթացրեցիր Մարիամ Չմշկյանի հետ եւ ես էլ դասեր վերցրեցի։ Իհարկե մեր հերոստատողների համար երևի շատերին ցավոք այդ անունները ոչ բոլորին են ինչ որ բան ասում, շատերը չեն լսել կամ չգիտեն։ Եվ գիտես, ես այս հաղորդման միջոցով հենց դա էլ ուզում եմ վերականգնել ինչ որտեղ մտածում եմ, միգուցե եւ արդյունքը այդքան էլ բան չլինի, բայց այս հաղորդման միջոցով ես ուզում եմ որ մարդիկ իմանան, թե ինչպիսի մեծություններ են եղել եւ կան ըստ էության մեր մոտ, մեր մեջ, մեր կողքը, մեր շուրջը մարդիկ, այսինքն որ իրենք հպարտանալու, իրենք իրենց կարևորելու մեծ հնարավորություն եւ մեծ ներուժ ունեն, այսինքն չմտածեն ինչպես որ մեզ փորձում են անդադ ներարկել, հատկապես մեր ոչ բարով հարևանները, որ մենք ուղղակի եկվորներ ենք, մենք ոչ մի ժառանգություն չունենք, մենք այստեղից այնտեղից գողացել ենք։ Ես գիտեմ, որ մի փոքր դա, բայց դա իրենց ֆանտազիան է, բայց ազդում է այսօր նոր սերունդը, մկրտիչ ինչքան էլ մենք լավատես ենք, բայց միևնույնն է դա անդադար, երբ ասում են կաթիլը պատածակում, քարածակում, այդ անընդհատ այդ կաթացնելով, ճիշտ է, դրա համար մենք պետք է ունենանք շատ լուրջ կրթական համակարգ, որը մենք չունենք այսօր։ Իսկ երաժշտության մեջ քեզ ինչպես է։ Երաժշտության մեջ ունենք դեռևս լավ մասնագետներ ունենք։ Իհարկե այդ տենդենսը կա, որ հիմա մեր երիտասարդությունը ավելի շատ դուրս են նայում, ավելի շատ դաստիարակվում են օտարների դպրոցով, այսպես ասած, դա վատ բան չի, ես վատ իմաստով չեմ ասում, բայց ամեն դեպքում մենք ունենք լավ մասնագետներ նույնպես, որոնք Փառք Աստծո կոնսերվատորիայում այսօր կան, որոնք կարող են փոխանցել այն ամբողջ ժառանգությունը, որ մենք ունենք, որ մենք ստեղծել ենք, ինչ որ կարողացել ենք ստեղծել ինքներս որպես կատարողներ, կարող են դա փոխանցել։ Իսկ ինչ վերաբերում է հակազդելուն այդ դրսի քարոզչությանը, դա պետք է մանկապարտեզից դաստիարակվի, իսկապես հայրենասեր սերունդ պետք է դաստիարակվի, որոնք ոչ միայն ուղղակի այսպես ասեն, հա, սիրում ենք մեր հայրենիքը, հողոջուրը եւ այլն, բայց նաեւ մշակույթը, որ տեր կանգնեն մշակույթին։
Հայրենասեր ու նաև ասել որ իշխանությունը պիտի լինի, դա ո՞րն է։ Ինչպես ինքը պիտի արտահայտի ըստ քեզ, ինչ պիտի անի, որ չի անում հիմա։ Նախ եւ առաջ ուրեմն պետական ռեսուրսները պետք է ավելի շատ տրամադրվեն այն միջոցառումներին, որոնք իսկապես զարգ են տալիս մեր մշակույթի զարգացմանը, մեր հենց հայ մշակույթի զարգացմանը, մեր կոմպոզիտորների, մեր կատարողների, ինչպես ասեցի, այ անուններ կան, որ մարդիկ չգիտեն, նրանց մասին եւ գրականություն հրատարակվի, եւ հաղորդումներ արվեն, եւ արխիվից հանվեն բոլոր ձայնագրությունները, որպեսզի այսօր հնչեն դրանք։ Հիմա ինչ է հնչում, օրինակ հեռուստատեսության առաջին ալիքով ինչ է հնչում։ Դասական երաժշտություն լսում ես։ Շատ քիչ։ Եթե ես չեմ նայում համեք, բայց եթե ենթադրում եմ, որ հիմա հեղեղված է ավելի շատ ցածրորակ երաժշտություն, հա։ Դրա մասին է խոսքը։ Ժամանակին կային որոշակի հաղորդումներ, որոնք մշտապես հաղորդում էին մեր դասական երաժիշտներին, հենց քանի անգամ ես ինքս ուղիղ եթերով ելույթ եմ ունեցել, տասնյակ անգամներ։ Էլ չեմ ասում, հիշի են տարիներին կար Մատենադարանի մասին բազմասերիանոց ֆիլմ կար, որտեղ Սոս Սարգսյանը հրաշալի կերպով ներկայացնում էր ամբողջ մեր Մատենադարանի ձեռագրերի պատմությունները, բան հրաշալի ֆիլմ էր։ Այսօրվա սերունդը գիտի դրա մասին։ Ոչ։ Միգուցե կարծում եմ, որ դա արդեն անցած է, այդպես դեմոդե է այդ ամեն ինչը, արդյունքն հիմա ժամանակակից աշխարհ, տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, տարբեր այդպես հետաքրքիր ավելի, բայց դա է մեր պատմությունը, մեր մշակույթի պատմությունը։ Այստեղ է, որ տեր չենք կանգնում, հարևանները ասում են ձերը չի մերն է։ Այսինքն եթե մենք տեր չենք կանգնում մեր, ինչու՞ մեկ ինչպես Արցախի հարցում եղավ։ Դուք չեք ստեղծել, դուք քոչվոր ազգ եք։ Ասում են էլի։ Ասում են էլի, բայ իհարկե։ Ասում են էլի։ Իսկ ինչպես անենք մենք, ինչպես անենք։ Ես փորձում եմ այս հաղորդման միջոցով ինչքան է ստացվելու դա ես չգիտեմ, ինչքան արդյունք կա։ Դուք ու կողմից, ես իմ կողմից, քանի որ պետությունը չի անում, մենք ենք անում, ինչքան որ կարողանում ենք։ Կուզեր Նարեկը վերականգնվել։ Շատ կուզեի, բայց քիչ առաջ խոսեցինք այդ մասին, հիմա ուղակի էնտուզիազմի վրա հնարավոր չի։ Դե իհարկե։ Պետք է ֆինանսավորում լինի, պետք է հովանավորություն լինի, իմ բնավորությունն էլ գիտես, ես չեմ խնդրում երբեք ինչ որ արել եմ, ինչքան կարողացել եմ իմ ուժերով արել եմ, եթե նկատել են, օգնել են, շատ լավ, եթե չէ, չէ։ Հիմա ես ինքս այդ հնարավորություն չունեմ ես։ Բայց զարմանալի է, դու առաջինը կատարել ես Մաշտոցյան ապաշխարության շարքը։ Այո։ Դու կատարել ես Նարեկացու բոլոր տաղերը առաջին անգամ։ Այո։ Դու եւ երգչախմբի հետ եւ որպես մենակա մեներքող, այո, մենակատար նաեւ։
էլի կան տենց աշխատանքներ, եթե չեմ շնորհալունը, Ամբողջ այո, մի ծրագիր արեցինք ամբողջությամբ շնորհալի։ եւ դրանք այդպես ուղակի լսողների ականջում մնաց, բայց ինքը կարծես արձագան կամ շարունակություն չստացավ, նաեւ այն ժամանակ է կարծես առանձնապես մեծ աջակցություն չկար։ Չէ, բացարձակ չկար, ուղղակի հարցերն էր, որ այն ժամանակ ես իմ բազմաթիվ ուրեմն զբաղվածության հետ նաև ֆիլհարմոնիայի մենակատար էի եւ դալիճ էր տրամադրվում, դա մեծ բան էր, ոչ միայն դալիճ էր տրամադրվում, ես պարտավոր էի տարվա մեջ մինիմում 3 անգամ մենահամերգ տալ կամ երգչախմբով, իհարկե ես ոչ թե տարվա մեջ 3 անգամ, շատ ավելին էի անում, այդ հնարավորությունը կար, իսկ հիմա ելույթ ունենալու համար պետք է վարձել։ Դե եւ դա հարցի փոքրագույն եւ ամենափոքր խնդիրն է։ Բայց դա շատ կարևոր խնդիր է։ Ես գիտեմ, որ շատ կատարողներ դժգոհում են, որովհետեւ չունեն այդ գումարները, ահռելի գումարներ են պահանջում։ Բայց իրական դա միշտ քննարկվել է, արդյոք դա մասնավոր պիտի հոգայր ծախսերը, հոգսերը, թե պետությունը պիտի հոգ տանի, եւ նա որոշակիորեն, հա։ Դե ամբողջ հարցը այդ է։ Բայց պետությունը կարծեք տալիս է որոշ խմբերի, որոշ կոլեկտիվների վճարում է այդ ծախսերը, գումարները։ Ինչպես է կատարվում ընտրությունը, դա է հարցը։ Այո։ Դա է հարցը, թե ում են տալիս։ Սովետական միության ժամանակ հիմա մենք բոլորս իհարկե քննադատում ենք, բայց պետք է հիշենք լավ կողմերը նաև բոլոր խմբերը պետական դոտացիայով էին ապրում, ոչ մի խնդիր չկար, դրա համար էր ծաղկում մեր մշակույթը այն ժամանակ, իսկապես ծաղկում էր։ Շատ-շատերը կարծես նաև գնում են Հայաստանից, լքում են, թողնում են, գնում են, որովհետև ինչ է, այնտեղ ավելի լավ են վաստակում, ավելի հեռանկարային է այնտեղ լինելը, քան Հայաստանում եւ նաեւ այդ երաժշտության կարծես կարիքը այստեղ չկա։ Կա այդ բանը։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ ասում ես, այդ ծրագրերը այդպես անցան գնացին, մնացին միայն ունկնդիրների ականջներում, ես գոնե կարողացա որոշ բաներ ձայնագրել։ Գոնե կարողացա իմ արածի ինչ-որ մի տոկոսը ֆիքսել, որ մնա այդպես։ Օրինակ շնորհալուց գոնե մեներքերը բաները ես ինքս ձայնագրել եմ, նարեկացու բոլոր տաղերը ձայնագրել եմ, դրանք կան։ Կոմիտասյան պատարագը չկարողացան ձայնագրել, բայց ունենք տեսագրություն դրա։ Ես կարծեմ քեզ ասել էի այդ մասին, որ Կոմիտասի պատարագի գլխավոր հատվածները ձայնագրեցի ֆրանսիացի երգիչների հետ Փարիզում, հա։ Իհարկե սա հետաքրքիր գործ է, լավ է որ դա եղավ, լավ է որ կա, բայց փոքր կազմով էր 12 հոգեանոց խմբով, իհարկե պրոֆեսիոնալ երգիչներ, չեմ ասում շատ բարձր պրոֆեսիոնալ, ուսանողներ էին, տարբեր ազգեր, իհարկե ֆրանսիացի են կոչվում, բայց տարբեր ազգեր, իհարկե մեջները կային եւ իտալացի, եւ կորսիկացի, եւ չեխ, եւ լեհ, եւ գերմանացի, եւ հրյա, ամեն ազգից մի հատ հայ կար, Արնոն Խաչերյան, մյուսները բոլորը տարբեր ազգի ու շատ այնպես սիրով արեցին այդ գործը, բայց դա ամբողջությամբ չի, այսինքն միայն երգչախմբային հատվածներն են, միայն խմբերքերը ամբողջությամբ չի, ամեն դեպքում դա էլ ինչ-որ կերպ ֆիքսվեց եւ մնաց։ Եվ հետաքրքիր է այն է, որ այդ բոլոր երգիչները օտարազգի ուղղակի սիրահարվել էին մեր երաժշտությանը, ասում էին դուրս ենք գալիս փորձերից, ամբողջ օրը մինչև հաջորդ օրը գալիս էին ասում էին այդ մեղեդին մտքիցս դուրս չի գալիս, ամբողջ ճանապարհին մտքից մեջ երգելով եկել եմ, իրենց համար էլ էր նոր աշխարհ էր, հայտնագործություն էր եւ շատ սիրով արեցին։ Ինչ որ զուգահեռներ տանում են, օրինակ գրիգորյանական խորալների կամ այլ երաժշտություններ։ Չեն կարող, որովհետեւ տարբեր բաներ են, բացարձակ տարբեր բաներ են։ Հետո իրենք էլ այդքան չեն ճանաչում գրիգորյանական խորալները, որ ասեմ։ Ամեն դեպքում տարբեր բաներ են բոլորովին։ Եվ ինչն է հետաքրքիր, երբ որ գալիս էին լսվելու այսպես ասած, իհարկե դե երիտասարդներ են հուզված գալիս են, որ
մտածում եմ ես հիմա պետք է ես չգիտեմ օպերային արյաներ հացնեմ իրենց երգել բան եւ այլն, բայց ես գրել էի լատինատար, ուրեմն մեր այդ 3 բաղաձայները բ п փ գ կ ք ծ ծ ց ջ չ չ դ տ თ սրանք գրել էի որոշակի տարամիացություններով դնում էի, ասում էի հիմա նայի եւ կրկնի ինձ հետ բ п փ գ կ ք դ տ თ քրտինք տալիս է խեղճերի վրա, ասում եմ, բայց մենք տարբերությունը չենք հասկանում, ասում էի կզգակ, կամաց, դե ականջը պիտի սովորի, դա ականջի խնդիր է իրական։ Եվ ինչն էր հետաքրքիր, որ փորձերի ժամանակ, այդ որ ասում եմ մի հայ ունեինք, Արնոն, ինքը Ֆրանսիայում ծնված հայ է, դե այնտեղ թասեն, չէ, հակառակն են արտասան, բմփ են ասում, գնքը կամ կչկա բան եւ այլն, անընդհատ կանգնացում էի, ասում էի Արտո մյուսների նման արտասան, որովհետեւ ինքը հայերեն էր կարդում, այն մյուսները լատինատար, ասում եմ մյուսների նման արտասանի, այլապես դուրս է պրծնում արտասանությունը։ Հայերն ամենաշատը։ Հա, ծիծաղում էին տղաները, ասում էին մեր մեջի միակ հային, ասում ես ֆրանսիացիների նման արտասանի։ Այո, շատ հետաքրքիր է։ Դες պատմությունները իհարկե դու որոշես մի օր գրել, չէ՞, կարծեմ, որ երևի թե մի օր ժամանակ պիտի եւ հազարավոր այլ պատմություններ, որոնք իսկապես ուղղակի այդպես ականջ են շոյում, երբ որ լսում ենք։ Մենք մի հատ այդպես հարց եմ ես միշտ հյուրերի հետ շատ հաճախ քննարկում, մենք արդյոք ըստ քեզ ունենք ինքնութենական ճգնաժամ, ինքնության հետ խնդիր, այսինքն մենք ինքներս մեզ կորցրել ենք հիմա կամ այն ճնշումները, որոնք մեր դեմ բանեցնում են, արդյոք դա փոխել է մեր մեջ ինքներս մեր հանդեպ վերաբերմունքը։ Ինչ ասեմ, դա էլ է մարդուց կախված։ Հիմա ինչ ես կարծում, իմ մեջ դա որևէ բան փոխել է։ Իմ մեջ չի փոխել։ Հիմա ես չգիտեմ ու իհարկե ցավալի է, որ ես Հայաստանից մի քիչ կտրված եմ, այստեղ չեմ ապրում։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ բացարձակապես մենք կտրվել ենք դրանից։ Եթե դրանից կտրվենք, ուրեմն ազգ գոյություն չունի։ Իսկ այս որ հիմա այդպես ասած որոշակի խորհրդանիշների հետ կապված մենք խնդիրներ ունենք Արարատի կամ այլ դասագրքեր են փոխվում, ունեք արդյոք Ֆրանսիայում, եթե զուգահեռ անցկացնենք, այնտեղ ազգային սիմվոլիկան այդպես սահմանափակվում է կամ դասագրքերը խմբագրվում են։ Չէ, իհարկե գլոբալիստները իրենց ծև գործը միշտ աշխատում են անել, բայց այդպես չի։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանում այդ սիմվոլիկաների փոխպանը, վերացմանը, բան եւ այլն, ես կարծում եմ, որ սա ժամանակավոր բան է, ժամանակի կեղտն է, սա կանցնի կգնա եւ այդ ամեն ինչ կվերականգնվի։ Գոնե այդ առումով ես լավատես եմ։ Այսինքն մտածում ես, որ դեռ ավելի նույնիսկ վերածնունդ կլինի։ Իհարկե։ Ինչ Հայաստան կուզեր տեսնել։ Հզոր, ծովից ծով։ Ծովից ծով։ Իհարկե։ Մենք հələ չենք կարող լճից լիճը պահել։ Ուր է։ Լճից լիճը չունենք։ Մի հատ լիճ ունենք։ Ընդամենը մի լիճ կգտնենք այդտեղ փոքր։ Այդ էլ շատ են սև լիճն է, չէ՞, կեսը գնաց։ Մկրտիչ ջան, մենք գիտես այնքան բաներ կա քո հետ խոսելու, ցավոք ժամանակը թույլ չի տալիս ծավալվել շատ լայն, եթե մտածում եմ, որ հեռուստադիտողներն էլ պիտի ասեն ինչու ավելի շատ այս հարցը չտվեցիր կամ այն, եթե ինչ որ ես ունեմ հարցեր, բայց ես կուզեի հասկանալ, եթե դու ինչ որ բան կուզեիր ասել ինքո, քեզ որ կարևոր է որ մեր հեռուստադիտողը լսի, իմանա։ Այն ինչի մասին մենք խոսում էինք, Գևորգ ջան, հատկապես խոսքս կուղեմ երիտասարդությանը, իսկապես տեր կանգնեն մեր ժառանգությանը, այն ինչ որ մեր մեծերը թողել են մեզ, ես ինձ դնում եմ մի կողմ, այն ինչ որ իսկապես մեր մեծերը թողել են մեզ, լավ ճանաչեն մեր գրականությունը, լավ ճանաչեն մեր երաժշտությունը, լավ ճանաչեն մեր, օրինակ հիմա ով է ճանաչում, ասենք թե 50-ական, 60-ական թվերի մեր նկարիչներին, այսօրվա սերունդը քանիսին գիտեն, բայց գիտեք մենք ինչ հարստություն ունենք, որ ոչ մի ազգ չունի, ոչ մի ազգ իսկապես էլի գեղարվեստական մեր բանի նկարիչների, քանդակագործների բանի, ես ուզում եմ, որ մեր սերունդը դա լավ ճանաչի,
իսկ եթե սերունդը իսկապես լավ ճանաչես դա, դրա արժեքը կիմանա եւ տեր կկանգնի դրան։ Այսինքն ճանաչելով արժեքը իր մեջ կարթնանա այդ արժեքը պաշտպանելու եւ կրելու Բնական է։ մղումը Բնական է, եթե ճանաչում են, ուրեմն դրա արժեքը գիտեն։ Կարևոր է, որ իսկապես ես էլ աշխատելով նոր սերնդի հետ ինձ մոտ այդ հակասական զգացողությունը կա։ Մի կողմից իրենք շատ բավականին գիտակից են, իսկ կողմից իհարկե ազդեցությունները շատ են։ Ես երբեք իհարկե կողմնակից չեմ եղել, որ մենք պետք է ամբողջությամբ մեկուսանանք, կտրվենք աշխարհ, բոլորը դա չի նշանակում, որ սահմանափակ միայն սա եւ վերջ։ Կոմիտասը ինքը օրինակ է, ինչպես կարելի է աշխարհը ինտեգրել հայկականի հետ եւ հայկականը ինտեգրել աշխարհի հետ, չէ՞։ Իհարկե, Կոմիտասը ինքը միայն լավ հասկացանք, ինքը զբաղվել է մեր գեղեցիկ երկերի հավաքագրմամբ, մաքրմամբ, մեր հոգեոր երաժշտությամբ եւ այլն, բայց ինքը շատ լավ ճանաչել է նաև եվրոպական երաժշտությունը, ինքը հոդվածներ ունի գրած Վերդիի մասին, Վագների մասին, ինքը Շուբերտ է նվագել, երգել, ինքն իրեն նվագակցելով։ Ըստ քեզ Կոմիտասը ինչու այդպես վերջ վախճան ունեցավ։ Դե այդ մասին շատ գրվել է, ես չեմ որ պետք է ներկայացնեմ, իհարկե Եղեռնի փաստը կա եւ հետո նաեւ մի քիչ էլ իր ժամանակակիցների անտարբերությունը իր նկատմամբ եկեղեցու նաեւ այո շատ հարցեր կան ցավալի է որովհետեւ Կոմիտասը ըստիս օրինակներից մեկն է այն թե ինչպես մենք հաճախ չենք գնահատում մեր շուրջը եղած կարևոր մարդկանց եւ դրա համար եմ ես անկեղծ եմ ասում այս հաղորդման մեխերից մեկը հենց դա է որ մարդիկ ճանաչեն թե ովքեր կան մեր շուրջը ովքեր են որ այդ ատոմային այսպես ասած այդ միջուկն են կազմում հասարակության եւ այդ ԴՆԹ-ն իրանց միջով է անցնում նաեւ որ պահպանվում է մեր հայ լինելը ես չեմ ասում որ մենք առավել ենք հա ես բացարձակ չեմ ասում դա որ մենք բացառիկ ենք, մենք աշխարհի խելացին ենք, ամենա չէ, դա իսեր ասում, շատ խելացի ազգեր կան, շատ ստեղծագործ ազգեր կան, բայց ես ասում եմ, որ մենք մեզ ճանաչենք, որքան որ կանք եւ գնահատենք դա, ինչպես որ մեր ծնողներն ենք մենք գնահատում, մեր ընկերներին ենք գնահատում, որքանով որ ոմանք գուցե որ դա այդտեղ են զլանում կամ թերանում Մկրտիչ ես շատ է ուզում որ մենք այս հանդիպումը ունենանք եւ դու քո խոսքերով մեր հերոստատիտողների մեր լսարանի հետ տայր քո այդ հայկականությունը Ինչ ասեմ Գեորգ ջան որքանով կարողացա գիտես ես երևի շատ խոսել չեմ սիրում մի քիչ գինովցած լինենք միգուցե շատ երկար կխոսենք Ինչ լավ բաներ ունենք մենք, մկրտիչ, ինչ բաներ ունենք, որ մենք ըստ քեզ մեր մեջ կա այդ հետաքրքիր շատ հատկանիշները որպես ազգ։ Այո, որպես ազգ։ Ուրեմն նախ ընտանեկան կապվածությունը, հարազատների հետ կապվածությունը, ընկերասիրությունը, հետո որ պակաս կարևոր չէ ինձ համար մեր հումորը, ազգային հումորը։ Սրանք հատկանիշներ են, որ շատ ավելի ընդգծված են մեր ազգի մեջ, քան ուրիշների, մանավանդ ես որ հիմա օտարների մեջ եմ ապրում։ Ես տեսնում եմ դա, էլի։ Նույնիսկ զարմանում են մարդիկ, ասենք թե ինձ հետ որ գալիս են այստեղ, լավ, գնացիր ենթադրենք զարմիկը տե, զարմուհի տե, գնացիր տեսար, ինչ պարտադիր է ամեն օր գնաս։ Չէ, մեր մեջ այդ կապվածությունը կա։ Այո։ Կամ եղբորդ ընտանիքին, հիմա ես մի քանի օր չեմ կարողանում եղբորս տուն գնալ, այսինքն զբաղվածության պատճառով, համ ես եմ անհանգիստ, համ իրանք են անհանգիստ, այդ բանը կա։ Մի քիչ երևացների մեջ այդ սառնությունը բանն է մեր մեջ խոսում մի փոքր Դե հա, հիմա գուցե արևելյան մի ժողովուրդներն էլ են այդպես, ես կոնկրետ խոսում եմ հայերի մասին։ Հետո իսկապես մեր ընկերասիրությունը, օրինակ այնտեղ Փարիզում դե պարզ է, ստեղ ավելի շատ ընկերներ ունեմ, քան Փարիզում, բնական է հայի նկատի ունեմ,
ամեն դեպքում շատ կապված ենք մենք, շատ իրար հետ մտերիմ ենք ու նույնիսկ մեր միջոցով ֆրանսիացիներն են մտերմանում եւ մեր հետ եւ իրենք իրար հետ էլի ու չեն էլ թաքցնում են, ասում են դու մեզ մտերմացեցիր։ Դե շատերը ովքեր քեզ գիտեն, որ դու սիրում ես ընկերներն հավաքել, նույնիսկ դու ինքդ պատրաստում ես իրենց համար, իրենց հյուրասիրում ես։ Դե դա բնական բան է, բոլորի մեջ կա հիմա, մենակ ես բացառություն չեմ։ Բացառություն չէ։ Երևի նաև այս հարցը մոտ եկավ, մենք շատ հաճախ փորձում ենք հասկանալ, մենք հիմա արևմտյան ազգ ենք, թե արևելյանի վերջը։ Մեջտեղում ենք, խաչմերուկում ենք։ Խաչմերուկում ենք, կապող մենք։ Եվ այնտեղից ունենք որոշ բան։ Կոմիտասը կարծեմ դրա մասին ինչ-որ բաներ ասել է, չէ՞։ Դե հա, հիմա Կոմիտասը չէ, ընդհանրապես այդ կարծիքը միշտ էլ եղել է, որ հայ ժողովուրդը արևելքի եւ արևմուտքի, այսինքն երկու կողմի հատկությունները իր մեջ գրող ժողովուրդ է։ Իսկ Եվրոպայում մեզ ինչպես են ընդունում ընկալում, որպես արևելյան, հա։ Հա, ընդհանրապես որպես արևելք, իհարկե արևելյան ժողովուրդ, բայց նաև զարմանում են, օրինակ տես, ես այնտեղ շատ համերգներ եմ արել հայկական երաժշտության ու դու գիտես իմ սովորությունը ոնց որ ասենք թե ֆրանսիական գերմանական երաժշտությունը կատարելիս այստեղ թարգմանում եմ, նույն կերպ թարգմանում եմ, երբ որ հայկական երաժշտություն եմ կատարում, ամբողջ տեքստերը թարգմանում եմ ու բաժանվում եմ ժողովրդին։ Զարմանում են նախ մեր պոեզիայի վրա, օրինակ մի ծրագիր ունեմ ամբողջ Թումանյանի տեքստերով, Թումանյանի երաժշտության մեջ շշմում էին, «Էս ինչ բան է ստեղծես, ինչ պոետ է, մենք չենք ճանաչել», պատկերացու։ Այնտեղ Սպենդիանն եմ կատարել, ասել են, «Էս ինչ է աշկե, սա ոնց որ Ռիխարդ Շտրաուսը լինի, ոնց է որ մենք չենք ճանաչում»։ Նաև տես, որ ասում ես, սա էլ մեր պետականության խնդիրը պետք է լինի, ավելի լայն կերպով ճանաչել տալ աշխարհին, ոչ թե մնա անհատների ուսերին, այլ դա պետական ծրագիր պետք է լինի։ Այսինքն այդ լոբինգը, այդ քարոզչությունը ինչ որ առումով պետք է փոխանակ մեր դեմ ուղղվի, այլ դեպի դուրս ուղղվի, իհարկե, տարածելու, տեսանելիությունը բարձրացնելու, այդ կարևորությունը տալու ֆրանսիացի երաժիշտներ կան այնտեղ, որ ինձ ասել են դուք ուրիշ ինչ կոմպոզիտոր ունեք, մենք Արամ Խաչատրյանից բացի ուրիշ բան չգիտենք, Արամ Խաչատրյանից էլ գիտեն մենակ Սուսերով պարը, մեկ էլ ջութակի կոնցերտի այն արագ մասը, ուրիշ բան չեն ճանաչում։ Ու ես սկսել եմ ներկայացնել, բացատրել, ձայնագրություններ, նշանավոր դաշնակահար կա Լյուկա Դբարկ, որ հիմա մեծ միջազգային կարիերա է անում, իմ մտերիմ ընկերներից է, իհարկե վերջի տարիներից չենք հանդիպում, որովհետև ինքն է արդեն շատ զբաղված, անունը որ բացացավ, արդեն այնպես է, որ բայց երբ որ ավելի հաճախ էինք շփվում, ինքը հետաքրքրվեց, ասեց, հետաքրքիր է ինչ ուրիշ լավ կոմպոզիտորներ ունեք, էլի դուք հայ։ Իհարկե թվեցին Միրզոյան, Ալեքսանդր Հարությունյան, շատերին այդպես, բայց ասեցի, գիտես, մենք մի կոմպոզիտոր ունենք, որ իմ կարծիքով 20-րդ դարի լավագույն կոմպոզիտորն է, Պենդերեսկուց ոչ պակաս, Ավետ Տերտերյան, տեղյակ չէր բոլորովին, դրեցի 2 սիմֆոնիա լսեց, ձայնի ու երգչախմբի սիմֆոնիան եւ դուդուկի ու զուռնայի սիմֆոնիան, շշմեց էս տղան։ Հետո պարզվեց լավ էր, որ YouTube-ում կային բոլոր սիմֆոնիաների ձայնագրությունները, գնաց մի շաբաթ հետո եկավ, ասում է, ամբողջ շաբաթը ես Ավետ Տերտերյան եմ լսել։ Բայց արի ուտես, որ հիմա ես չեմ ուզում իհարկե փնովել մեր երաժիշտներին, տեսեք, մեր սիմֆոնիկ նվագախումբը, օրինակ Հայաստանի տարի էր, եկել էին Ֆրանսիայում համերգների, Ռախմանինով էին կատարում, ես չգիտեմ ինչ էին, լավ, Ռախմանինով չեմ հասկանում անկեղծ։ Այդ Ավետ Տերտերյանը չկատարվեց այնտեղ, պետք է հեղեղել Ֆրանսիան դրանով,
պետք է Հրանտ Մաթեոսյանի թարգմանություններով հեղեղել, բան եմ ասում, սիմվոլիկ կերպով եմ ասում Հրանտ Մաթեոսյան, ընդհանրապես մեր գրականությամբ, մեր կերպարվեստը պետք է տանել այնտեղ ցուցադրել, շատ կծկտու ինչ-որ, հովեր երգչախումբներ, բան չունեմ ասելու, մակարդակով ներկայացրեցին Կոմիտաս տարբեր քաղաքներում, այդքան, բայց Ինչ է, մենք կոմպլեքս ունենք մեր ունեցած երաժշտության նկատմամբ, մեր ընդհանուր ժառանգության կա, այդպես բան, որ մենք ղեկավարություն չենք ունեցել երբեք Գևորգ ջան, ճիշտ ղեկավարություն չենք ունեցել, որ գումարները ներդրվեն հենց այդպիսի բաների վրա եւ դա իհարկե նաեւ եկամուտ է բերում։ Հսկայական եկամուտ դա կարող էր բերել։ Հասարակ բան ասեմ, Էդվարդ Ղազարյան ունենք, չէ՞, մինիատյուրային բաները, որ անում է քանդակները, բաները մետրոսկոպով։ Միայն բրնձի վրա, բրնձի վրա, ամեն մազի վրա, ես ինչ գիտեմ ինչի վրա։ Միայն նրա ցուցահանդեսը, որ տանեին ամբողջ Ֆրանսիայով պտտեին, դուք գիտես դա ինչ կլիներ։ Բայց ով է դրա մասին մտածել, ոչ ոք։ Մատյանները, երաժշտությունը, գեղարվեստը, քանդակները, ամեն ինչը։ Մկրտիչ ջան, շնորհակալ եմ, այսպես դու այնպես վեր հանեցիր, ես դա ուզում ասել, մեր ժառանգությունը կարծես նորից սկսում է թաղվել գետնի տակ եւ կարիք կա դա հանելու, ինչպես կոմիտասները անում։ Հիմա այս վերջի հենց այս բաների մասին, որ խոսեցինք, մեր երիտասարդ սերունդը, մեր հենց երիտասարդ սերունդը իմ ասած այս ամեն ինչից ինչ է ճանաչում, ով գիտի Տերտերյանն ով է, բայց Տերտերյանը 20-րդ դարի մեծագույն կոմպոզիտորն է։ Ով գիտի, մեր այսօրվա սերունդը գիտի, ինչ են լսում, ասա տեսնեմ։ Դե իհարկե ժամանակները փոխվում են, հասկանալի է, բայց ամեն մեկը մեկի հաշվին պիտի չլինի, ամբողջ հարցը սա է, պետք չի կամ սա լինի կամ նա, այլ պետք է դու ճանաչես, ես դրա համար ես շատ շնորհակալ եմ քեզ, որ դու մեր հիշողությունները թարմացրեցիր եւ նաեւ շնորհակալություն քեզ այն ամենի համար, Մկրտիչ ջան, ինչ որ արել ես եւ անելու ես։ Ես եմ շնորհակալ, Գևորգ ջան։ Շատ շնորհակալություն, բարեկամներ, որ հետևեցիք մեր այս քննարկումը, ես վաղուց էի սպասում Մկրտիչի հետ, շատ բաների մասին կարող ենք զրուցել, որտեղ այնքան բան կա խոսելու Մկրտիչի հետ, այնքան տեղեկության, պատմությունների, այնքան հետաքրությունների մի ամբար է, այսպես ասած, մեր Մկրտիչը, որ կարելի է անսպառ խոսել, հետևեք, տեսեք, նայեք, ճանաչեք մեր ժառանգությունը, Մկրտիչի, մնացած բոլորի, մենք հրաշալի մարդիկ ենք ունեցել, հիմա էլ ունենք, պարզապես շատ-շատերը նաև ինչ-որտեղ, ինչպես Կոմիտասը նեղացել են աշխարհից միգուցե եւ շատ հաճախ իրենց մենք չենք տեսնում եւ հաճախ մենք իրենց միայն դրսում, երբ որ իրենց սկսում են գնահատել, տեսնել, հասկանալ, նոր մենք ասում ենք, տեսեք, մենք այսպիսի մեկ ունենք, որի ազգանունը Յանով է վերջանում, եկեք կարևորենք մեր մեջ ունեցած մարդկանց, մեր մեջ ունեցած նրանք, ովքեր արդեն ստեղծել են, ովքեր այդ քարերը դրել են պետականության, այդ շինարարության մեջ, եւ անպայման ամենակարևորը չվհատվեք։